اسم شانه چکیدم شاد ویکی پیجن Gel, alt arkadaşın içe bir iki peçen. Artı desek olacak, içe bir iki peçen. Viki peçen, sayde böyle bakatatı, sayde anını henüz bakatatı yeri kumasıyız. Karibiyan avazanın tarışması viki var, sonra nişanasını arak, yaz peçen. Որը էնցիկլոպեդիա միջազգային բառի մի հատվածն է, այսինքն այստեղից դուք կարող եք ցանկացած տեղեկատվություն գտնել շատ արագ ձևով։ Ի տարբերություն ասենք մեր հին սովետական 13 հատորանից հանրագիտանների, որը ինքերժան միայնակ պետք է որ գտնես քո ցանկացած ինֆորմացիան։ 8000-ից ավելի հոդվածներ կան Հայաստանում եւ բավականին օգտակար կայք է։ Իսկ ամբողջ աշխարհում հանրագիտարանային կայքերի մեջ Wikipedia-ն գրավում է առաջին տեղը։ Էլի կան բավականին հանրագիտարանային սայթեր, Wiki-ն է, դրանք էլի վերջ երկու գործիքների մեջ են, որոնք նշեց Նիկոն, բայց ամենատարածածը հենց Wikipedia-ն է։ Ամենատարածածը անգլերենն է, ամենատարածված լեզուն, սակայն կան շատ լեզուներ, հայերենով հենց կայքի գլխավոր էջը hay.wikipedia.org, այստեղ կարելի է գտնել ցանկացած տեղեկատվություն, ասենք հենց գլխավոր էջում բավականին հետաքրքիր տեղեկատվություններ կան, տարբեր ոստիկան պատերազմի մասին, տարբեր ծաղիկների մասին եւ այլն։ Wikipedia-ն, ինչպես ասացի, էլի վեբ երկու գործիքների մեջ է եւ հենց քաղաքացիներին են խնդրում այս հանրագիտարանը։ Օրինակ, այստեղ կարելի է գտնել ցանկացած տեղեկատվություն պատմությունից, հենց եթե դուք պատմությունից ուսուցիչ հասարել եք Արտաշես առաջին մասին, կարող եք մտնել եւ գտնել։ Կամ աշխարհակրթությունից այլ հետաքրքրություններ կան, տարբեր մարդկանց մասին, սպորտից, մշակույթից, Wikipedia-ում տարբեր ծավալների ինֆորմացիաներ կարող եք գտնել եւ ինֆորմացիայի ծավալը կախված չէ նրա նշանակությունից, կարեւորությունից, իմաստից։ Օրինակ, բրիտանական մի սերիալի մասին հոդվածում եղել է ամերիկան 7000 բառ, որը չեմ կարծում, որ այդքան էլ կարևոր հոդված է իրենից ներկայացրել, իսկ ռուանդական ցեղասպանության մասին, որը երբ 100 օրին կոտրվեց 800000 մարդ, գրված է ընդամենը 2800 բառով եւ էլի շատ աբսուրդ է, բայց դա էլի որոշում է սպառողը քաղաքացին, ով օգտագործում է այս կայքը։